Արամ Վարդևանյանի մասին, որ հատկանիշներն են լավագույնս բնութագրում մարդուն, քաջություն, արդարություն, խոհեմություն, բարություն, սկզբունքներ, սեփական կարծիք, արժեքային համակարգ, ընկերություն, մեր դեպքում հայկականություն։ Սրանք են մարդում դարձնում հասարակության արժանավոր անդամ, ազնվական տեսակ։ Իսկ մասնագիտական առումով Արամ Վարդևանյանը միջազգային ամենաբարձր չափանիշներով պատիվ կբերի ցանկացած երկրի ու կառույցի։ Այդպիսի մարդիկ Հայաստանում կան, անշուշտ եւ շատ, բայց Արամը նաեւ մշտապես պայքարի մեջ է քաղաքացիական պարտքի ու պատասխանատվության գիտակցությամբ։ Կլինի Արամը ազգային ժողովի նախագահությունում, մեր քաղաքացիները, մեր զավակները իրենց աչքի առաջ օրինակելի հայի, մարդու, պետական հանրային գործի կերպարք ունենան։ Ինձ համար պատիվ է Արամ Վարդևանյանի նման ընկեր ունենալ։ Սիրելի հայրենակիցներ, բայց ես մի կողմ կթողնեմ այս մի քանի օրերի աղմուկը փոխադարձ մեղադրանքները եւ կխոսեմ երկու հիմնական թեմաների մասին։ Գլխավոր հարցի մասին։ Այս խորհրդարանի ընդհանրապես մեր իրականության գլխավոր հարցը այն չէ, թե Հայաստանը որքանով կկարողանա Ռուսաստանից անկախ քաղաքականություն վարել։ Այդպես փորձում է ներկայացնել ՔՊ-ն։ Անկախության հռչակումից ի վեր 90-ականներից սկսած մեր քաղաքականությունը եղել է հնարավորինս ինքնուրույն, բալանսավորված, կոմպլիմենտար, Հայաստանի ազգային պետական շահերից բխող։ 2000-ականներին եւ Ռուսաստանի, եւ Եվրոպայի, եւ Միացյալ Նահանգների, եւ Իրանի, եւ Վրաստանի հետ մենք ունեցել ենք բնականon հարաբերություններ։ Նույն տրամաբանությամբ Եվրոխորհրդի անդամություն, հազարամյակի Լինսի հիմնադրամի ծրագրեր, Իրանի հետ գազամուղ էներգետիկ ենթակառուցվածք, Ռուսաստանի հետ ռազմավարական գործակցություն։ Ազգային շահի վճռական պաշտպանության բազմաթիվ օրինակներ կան աշխարհի հզոր պետությունների հետ հարաբերություններում։ Հիշողության թարմացում այդ շրջանում Հայաստանի ղեկավարը 10 տարի Ռոբերտ Քոչարյանն էր։ Տարբեր է եղել Ադրբեջանի եւ Թուրքիայի պարագան։ Նրանց հետ թշնամական, մերը անզիջում եւ Արցախի ինքնորոշման իրավունքի իրացման եւ ցեղասպանության միջազգային ճանաչման առումով։ Եվ Հայաստանի այդ ինքնուրույն քաղաքականությունը անկալում ու ընդունում էին բոլոր ուժային կենտրոնները։ Ինչ է փոխվել այսօր եւ որն է իմ կարծիքով մեր գլխավոր հարցը։ Միտումնավոր թե ապիկարության պատճառով մենք պարտվել ենք 20 թվականի պատերազմում։ Անկարողություն այս իշխանությանը հատուկ է, բայց ինչ հիմք կա միտումնավոր բառի համար։ Երբ Նիկոլ Փաշինյանն ասում է 2019-ին Ստեփանակերտում ինքը հայտարարել է Արցախը Հայաստանը եւ վերջ, եւ դրա շնորհիվ մենք հասել ենք այս կետին, որը լավ կետ է, այլ բան չես կարող մտածել։ Որն է այս լավ կետը։ Արցախը չկա, Արցախահայությունը էթնիկ զտման է ենթարկվել, Ադրբեջանի զորքը Հայաստանում է, Ադրբեջանը նորաներ պահանջներ է դնում, Թուրքիան հարաբերությունները պայմանավորում է Ադրբեջանի շահերով եւ բնականաբար իր աշխարհակաղակական նպատակադրումներով։ Ներքին խնդիրների, ժողովրդավարության հետընթացի, բռնաճնշումների, ընտրություն կեղծելու քաղբանտարկյալների մասին չեմ խոսում։ Դրանք մեր լուծելիքն են։ Բայց Բաքվի բանտում 3 տարի պահվող Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության արկայությամբ խոսել ինքնիշխանության եւ խաղաղության մասին ստորացվածի անբարոյականություն է։ Ինչ է փոխվել իմ համոզմամբ։ Իշխանության մնալու մտասևեռումով այս իշխանությունը հանձնվել է Թուրքիա-Ադրբեջան տանդեմին, պատրաստ է կատարել նրանց բոլոր պահանջները միայն թե ժամանակ շահի։ Այն Ադրբեջանի, որը Նիկոլ Փաշինյանի բնորոշմամբ 20 թվականին ագրեսոր, բռնապետություն, միջազգային ահաբեկչության օջախ էր։ Այն Թուրքիայի,
որը 20 թվականին վերադառնում էր Կովկաս ցեղասպանությունը շարունակելու, Եվրոպային էլ զգուշացնում էր, թե Թուրքիան վաղը լինելու է Վեննայի պատերի տակ։ Հայաստանի ու հայության համար այս կետը ողբերգություն է, լավ կետ է միայն իր եւ իր խմբակի համար։ Իրենք իշխանություն են։ Պարոն Վարդանյան, խմբակ բառը խնդրում եմ չօգտագործել, այլապես մենք էլ այդ բառը կօգտագործենք։ Ավարտեցիք։ Իրենք իշխանություն են, որովհետև լավ կետ է։ Այստեղ իհարկե օգնում է Արևմուտք Ռուսաստան հակամարտությունը, Իրանի շուրջ կատարվողը, ինչը մեզ դարձրել է ուժային կենտրոնների բախման կետ, սա ևս բացարձակ լավ կետ չէ, ավելին նոր փորձությունների տանող կետ է։ Ուրեմն մեր գլխավոր օրակարգը ոչ թե ԿՊ-ի հռչակածն է, այլ ստորացվածի ենթարկվողի վիճակից դուրս գալը, ինքնուրույն քաղաքականություն վարելը, տարածաշրջանում գործոնի վերածվելը, իրոք ինքնիշխան լինելը, ինչպիսին եղել ենք։ Մենք ենք որոշում մեր ճակատագիրը, թե ուրիշները, ոչ թե որքանով անկախ քաղաքականություն Ռուսաստանից, այլ ինքնիշխան, թե լրիվ կախված Ադրբեջան-Թուրքիայից։ Վերջինը ձեր օրակարգն է, բայց ոչ մեր ու հայ ժողովրդի։ Երկրորդ թեման, ինքնության մասին։ ԿՊ-ի նոր թեզն է, ինքնությունը կայուն բան չէ, անընդհատ փոփոխվում է։ Նախ ովքեր եւ ինչն է ձևավորում հավաքական ինքնությունը։ Իմ համոզմամբ հավաքական ինքնությունը ձևավորվել է հազարամյակների ընթացքում մեր հոգևոր, մշակութային, քաղաքական, ռազմական, տնտեսական վերնախավի անհատական եւ խմբային գործունեության արդյունքում, ոչ խմբակային։ Հայոց լեզու, Մեսրոպ Մաշտոց, պատմիչներ, Նարեկացի, Սասունի Դավիթ էպոս, միջնադարում հայ ազնվականությունը փոխարինած հայ գյուղացու իմաստնություն, հայ ռազմիկի ոգի, ազգային պար, ժողովրդական երգեր, ճարտարապետություն, Էջմիածին, Գանձասար, ցեղասպանություն, Սփյուռք, Կոմիտաս, Արամ Մանուկյան, Գարեգին Նժդեհ, Թումանյան, Չարենց, Մաթևոսյան, Ռոսլին, Մարտիրոսարյան, Արարատ, Հովատ զգացող չեղավ։ Ընտրախավն է ձևավորում ինքնությունը եւ մարմնավորում։ Այո, փոխում է ժամանակի մեջ ինքնությունը, բայց հարստանալով նոր գույներով ու կերպարներով։ Որ ազգերն են զարգանում, առաջադիմում անընդհատ արդիականանալով։ Նրանք, որոնք պահպանում են արմատը, պատմական հիշողությունը, ազգային առանձնահատկությունները եւ գործում են ժամանակին համակայլ։ ԿՊ-ի բերած փոփոխությունը զիջելն է, հրաժարվել է տեսակից ու առաքինությունից։ Իբրև անհատ վայելած կյանքը առանց հավաքական գիտակցության ու պատասխանատվության անցյալի, ներկայի, ապագայի հանդեպ։ Հիմա ինքնության հեղաշրջում են փորձում անել, բայց իրականում մի հեղափոխություն է ընթացքի մեջ, գլխարկների հեղափոխությունը։ Գլխարկների փոփոխությունը գլուխը չի փոխում։ Բայց սիրելիներս, ինքնությունը ձեր կարճ կյանքի ու իշխանության տևողությամբ արմատապես չի փոխվում, չի փոխվելու։ Մեր ինքնության մեջ բացառիկ դեր ունի քրիստոնեությունն ու հայ առաքելական եկեղեցին, որի դեմ ծրագրային պատերազմ եք մղում։ Մինչդեռ հայ առաքելական եկեղեցին հայկական պետականությունը զորացնելու, ինքնիշխանությունը երաշխավորելու ուժեղ կռվաններից է։ Մի զարմացեք, մենք առաքելություն ունեցող ազգ ենք։ Պարզ է, փոքր մարդիկ մեծ երազանքներ չեն կարող ունենալ, բայց հիշեք, հայկականությունը, հայ ինքնությունը փոխելու ձեր ջանքը դատապարտված է, շարունակեք եւ կտեղամոզվեք։ Իմ խոսքի սկզբում ես խոսեցի մարդկային առաքինությունների մասին, բայց կան նաեւ մեղքերը, գոռոզություն, ագահություն, բարկություն, նախանձ, ընկերազուրկ, երախտամոռություն, մանկուրտություն, ворկրամոլություն։ Հաջորդ անգամ կխոսեմ այս ժամանակավոր իշխանության բնույթի եւ Հայաստանի ապագա արժանավոր իշխանության անհրաժեշտության եւ անխուսափելիության մասին։ Շնորհակալ եմ։